Իմ շատ սիրելի ժողովուրդ, իսկ դուք օգտագործել եք փշատ։ Իհարկե, ես ամեն տարի օգտագործում եմ, իհարկե դժվարությամբ եմ ճարում, որովհետև այն դարձել է դելիկատես, եւ բոլորը, յուրաքանչյուրը իրենց եւ այգիներից են կտրել, եւ դաշտերից են վերացրել, բայց այն հրաշք է, հրաշք եւ հոդերի համար, եւ արյան անոթների համար, եւ ամբողջ միկրոէլեմենտների հզոր քանակություն, եւ ամենակարևորը եթերայուղեր, որ հեռվից հեռու անգամ նրա հոտը բուրում է մեր շրջապատում, եւ ամենակարևորը, ես ձեզ ասեմ, պտուղները։ Պտուղները չափից ավելի առողջարար են։ Իսկ այս պահին, եթե ծաղիկները ծաղկած է եւ տերևները դեռ վրայում է, անպայման պոկում եք որևիցե մի ծաղկային մաս, ծաղիկները դնում եք մեկ թեյի գտալը մեկ բաժակ ջրին եւ այդ թուրմը խմում եք։ Ընդ որում, մոտավորապես ուզում եմ ասել, եթե չորացած վիճակում է, ապա կես թեյի գտալը մեկ բաժակ 200 գրամ եռացրած ջրին։ Այն չափից ավելի լավ է ազդում եւ աղեստամոքսային տրակտի վրա, եւ լյարդի ֆունկցիայի վրա, եւ ամենակարևորը, եթե կա սրտի խնդիր, ապա այն կարգավորում է ձեր արյան շրջանառությունը եւ չի թողնում, որ ճնշումը բարձրանա։ Օգտագործում ենք, բայց ուզում եմ ասել, եթե ունեք սրտի խնդիր, անպայման կատարեք սրտի էխո կարդիոգրամա, որպեսզի բժիշկը կոնկրետ բուժում նշանակելով ձեր այդ խնդիրը վերացնի։ Եւ ուզում եմ նաեւ ասել, որ ուշադիր եղեք եւ պահպանեք ձեր սիրտը։ Չէ՞ որ սիրտն է միակ այն օրգանը, երբ սկսում է ցավել կամ խնդիր առաջացնել, անմիջապես մարդու մտքով առաջանում է, հիշում է մահը։ Դրա համար, որպեսզի ձեր մոտ ստրես չլինի, ապրեք առողջ եւ երջանիկ, օգտագործեք մեր ծաղիկների թուրմը եւ եղեք առողջ։ Իսկ ես ձեզ միևնույն է շատ եմ սիրում։